Հայաստանի քաղաքական օրակարգում շարունակում են ուշադրության կենտրոնում մնալ վերջին օրերին տեղի ունեցած իրադարձությունները, որոնք կապված են Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի շուրջ ստեղծված իրավիճակի հետ։ Իրավապահների գործողություններից հետո հանրային քննարկումների առանցքում հայտնվել են ոչ միայն կատարվածի իրավական կողմերը, այլ նաև քաղաքական եւ հասարակական արձագանքները։ Այս ֆոնին ուշադրության է արժանացել նաև գործարար եւ իշխանական падգամավոր Խաչատուր Սուքիասյանի դիրքորոշումը։ Լրատվամիջոցները փորձել են նրանից մեկնաբանություն ստանալ Գագիկ Ծառուկյանի առանձնատանը տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ, սակայն ըստ հրապարակված տեղեկությունների դա չի հաջողվել։ 168 AM-ի հրապարակման համաձայն Խաչատուր Սուքիասյանի խոսնակը հայտնել է, որ գործարարը այս պահին Հայաստանում չէ եւ գտնվում է արձակուրդում, այդ պատճառով որևէ մեկնաբանություն ներկայացնել հնարավոր չի եղել։ Սակայն այս տեղեկությունը նոր հարցեր է առաջացրել հանրային դաշտում։ Քաղաքական շրջանակներում եւ սոցիալական ցանցերում սկսվել են քննարկումներ այն մասին, թե արդյոք Սուքիասյանը հետագայում հանդես կգա հայտարարությամբ, թե կշարունակի պահպանել լռությունը։ Քննարկումների պատճառներից մեկը այն է, որ Խաչատուր Սուքիասյանին եւ Գագիկ Ծառուկյանին տարիներ շարունակ կապում են ոչ միայն հասարակական ու գործարար հարաբերություններ, այլ ընտանեկան կապերը։ 2019 թվականին երկու ընտանիքները խնամիական կապեր հաստատեցին, երբ ամուսնացան Գագիկ Ծառուկյանի դուստր եւ Խաչատուր Սուքիասյանի որդին։ Այդ հարսանիքը ժամանակին լայնորեն լուսաբանվեց մամուլում, քանի որ ներկաների թվում էր նաև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր ընտանիքի անդամների հետ։ Այդ հանգամանքը եւս այսօր կրկին հիշատակվում է մամուլում, որպես երկու ընտանիքների միջև գոյություն ունեցող կապերի կարևոր փաստ։ Միաժամանակ լրատվամիջոցները գրել են, որ այն ժամերին, երբ իրավապահները գործողություններ էին իրականացնում Գագիկ Ծառուկյանի առանձնատանը, Սուքիասյանի որդին, որը նաև Ծառուկյանի փեսան է, գտնվել է առանձնատան տարածքում, այս տեղեկությունը նույնպես դարձել է քննարկման առարկա, թեև դրա վերաբերյալ որևէ պաշտոնական մեկնաբանություն չի հրապարակվել։ Հիշեցվում է նաև, որ նախընտրական շրջանում հենց Գագիկ Ծառուկյանն էր անդրադարձել իր հարաբերություններին խնամիների հետ։ Նա ասել էր, որ թե որոշ ժամանակ չի շփվել ինչպես Հովիկ Աբրամյանի, այնպես էլ Խաչատուր Սուքիասյանի հետ, սակայն ընդգծել էր, որ ընտանեկան հարաբերությունները պահպանվել են։ Ծառուկյանի խոսքով, մեր բարեկամությունը բարեկամություն մնում է։ Այդ հայտարարությունը այսօր նորից քննարկվում է հաշվի առնելով վերջին զարգացումները եւ այն հանգամանքը, որ մինչև այս պահը Խաչատուր Սուքիասյանի կողմից հրապարակային գնահատական չի հնչել տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ։ Վերջին օրերի իրադարձություններից հետո հանրային ուշադրությունը կենտրոնացել է ոչ միայն իրավապահների գործողությունների, այլ տարբեր քաղաքական ու հասարակական գործիչների արձագանքների վրա։ Հենց այդ համատեքստում էլ նորից շրջանառության մեջ են հայտնվել Խաչատուր Սուքիասյանի նախկին հայտարարությունները, որոնք տարիներ առաջ արվել էին Գագիկ Ծառուկյանի վերաբերյալ այլ իրադարձությունների ժամանակ։ Մասնավորապես լրատվամիջոցները հիշեցնում են, որ դեռևս 2020 թվականին, երբ ազգային ժողովը քննարկում էր Գագիկ Ծառուկյանի անձեռնմխելիության հարցը եւ նրա առանձնատանը նույնպես իրականացվել են խուզարկություններ, Սուքիասյանը բավական զուսպ դիրքորոշում էր հայտնել։ Նրա խոսքով ինքը չի ցանկանում իրավական գնահատականներ տալ, քանի որ չի ուսումնասիրել գործի նյութեր եւ իրավաբանական կրթություն չունի։ Այդ ժամանակ Սուքիասյանը նշել էր, որ առանց ամբողջական տեղեկատվության չի համարում ճիշտ որևէ եզրակացություն անելը։ Այդ մոտեցումը շատերի կողմից ընկալվեց որպես զգուշավոր դիրքորոշում։ Մի մասը դա գնահատեց որպես իրավական գործընթացներին չմիջամտելու փորձ, իսկ մյուսները կարծում էին, որ հանրային կշիռ ունեցող անձը կարող էր ավելի հստակ արտահայտվել, սակայն փաստային է, որ տարիներ անց նոր զարգացումների պայմաններում քննարկումները կրկին վերադարձել են նույն հարցին։ Վերջին օրերին հիշատակվում է նաև մեկ այլ հայտարարություն, որը ավելի վաղ արել էր Խաչատուր Սուքիասյանը։ Խոսքը վերաբերում է այն ժամանակ հնչած առաջարկին, ըստ որի Գագիկ Ծառուկյանի առանձնատունը պետք է այլ նշանակությամբ օգտագործվեր։ Այդ թեմային անդրադառնալիս Սուքիասյանը չէր տվել քաղաքական գնահատական եւ նշել էր, որ եթե գոյություն ունի օրենքի պահանջ, ապա անհրաժեշտ է առաջնորդվել օրենքով։ Այս հայտարարությունը եւս այսօր կրկին ակտիվորեն տարածվում է լրատվական հրապարակումներում, որոնք այն ներկայացնում են որպես Սուքիասյանի սկզբունքային մոտեցում, իսկ մյուսները փորձում են այն դիտարկել ներկա իրավիճակի համատեքստում, սակայն մինչ այս պահը նոր հայտարարություն այդ թեմով չի հրապարակվել։ Միաժամանակ հարկ է նշել, որ իրավական գործընթացների վերաբերյալ վերջնական գնահատականներ կարող են տալ միայն իրավասու մարմիններն ու դատարանը համապատասխան ընթացակարգերի ավարտից հետո։ Հանրային քննարկումները չեն փոխարինում դատական կամ քննչական գործընթացներին եւ ցանկացած գնահատական պետք է հիմնված լինի պաշտոնապես հաստատված փաստերի վրա։ Հենց այս հանգամանքն է, որ իրավիճակը դարձնում է առավել զգայուն։
Մի կողմից հասարակությունը սպասում է նոր տեղեկությունների, մյուս կողմից բազմաթիվ հարցեր դեռևս մնում են բաց, իսկ տարբեր վարկածներ շարունակում են շրջանառվել տեղեկատվական դաշտում առանց պաշտոնական հաստատման։ Այս պատմության շուրջ քննարկումները չեն սահմանափակվում միայն Խաչատուր Սուքիասյանի լռությամբ, հանրային ուշադրության կենտրոնում է նաև այն հարցը, թե ինչ ազդեցություն կարող են ունենալ նման իրադարձությունները քաղաքական գործընթացների եւ հասարակական տրամադրությունների վրա։ Քաղաքական կյանքում հաճախ է պատահում, որ որևէ իրադարձությունից հետո հանրությունը սպասում է մեկնաբանությունների ոչ միայն անմիջական մասնակիցներից, այլ այն մարդկանցից, որոնք որևէ կերպ առնչություն ունեն տվյալ թեմային։ Այդ սպասելիքը հատկապես մեծանում է, երբ խոսքը վերաբերում է հայտնի քաղաքական կամ գործարար ընտանիքներին, որոնց հարաբերությունները նախկինում բազմիցս եղել են հանրային ուշադրության կենտրոնում։ Գագիկ Ծառուկյանի եւ Խաչատուր Սուքիասյանի ընտանիքների միջև ձևավորված խնամիական կապը վաղուց արդեն հայտնի փաստ է, սակայն տարբեր ժամանակներում երկու կողմերն էլ փորձել են առանձնացնել ընտանեկան հարաբերություններն ու քաղաքական գործողությունները, շեշտելով, որ դրանք տարբեր հարթություններ են։ Միևնույն ժամանակ յուրաքանչյուր նոր իրադարձություն կրկին ուշադրություն է հրավիրում այդ կապերի վրա։ Լրատվամիջոցներն ու վերլուծաբանները հիշեցնում են նախկին հայտարարությունները, համադրում դրանք ներկա իրավիճակի հետ եւ փորձում հասկանալ արդյոք առաջիկայում կարող են հնչել նոր մեկնաբանություններ։ Այս պահին սակայն պաշտոնապես հայտնի է միայն այն, որ Խաչատուր Սուքիասյանը գտնվում է Հայաստանից դուրս, եւս նրա խոսնակի արձակուրդում է։ Հետևաբար, մինչև նրա վերադարձը կամ հնարավոր հայտարարությունը հանրային դաշտում շրջանառվող բազմաթիվ հարցեր շարունակում են մնալ անպատասխան։ Մյուս կողմից այս թեման հերթական անգամ ցույց է տալիս, թե որքան մեծ ուշադրություն է հասարակությունը դարձնում քաղաքական գործիչների եւ խոշոր գործարարների յուրաքանչյուր խոսքին կամ լռությանը, երբ իրավիճակը լարված է, երբեմն նույնիսկ մեկնաբանության բացակայությունը դառնում է քննարկման առարկա։ Սակայն կարևոր է տարբերակել փաստերն ու ենթադրությունները, փաստի այն, որ լրատվամիջոցները փորձել են կապ հաստատել Սուքիասյանի հետ եւ ստացել են պատասխան, որ նա Հայաստանում չէ։ Փաստ է նաեւ, որ մինչև այս պահը նրա կողմից հրապարակային մեկնաբանություն չի եղել, իսկ թե ինչու նա չի արձագանքել եւ արդյոք կանի դա առաջիկայում, այս պահին պաշտոնապես հայտնի չէ։ Հետևաբար, այս հարցերի պատասխանները հնարավոր կլինի ստանալ միայն այն դեպքում, եթե ինքը կամ նրա ներկայացուցիչները հանդես գան հայտարարությամբ։ Մինչ այդ տեղեկատվական դաշտում շարունակվում են գերակշռել սպասումները եւ քննարկումները, իսկ նոր զարգացումների դեպքում հնարավոր է, որ պատկերը փոխվի։ Այս պատմությունը դեռ ավարտված չէ։ Առաջիկա օրերին հնարավոր են նոր պաշտոնական հայտարարություններ, պարզաբանումներ կամ այլ զարգացումներ, որոնք կարող են լրացնել այսօր առկա պատկերը կամ պատասխանել այն հարցերին, որոնք դեռևս բաց են մնում։ Միևնույն ժամանակ, նման իրադարձությունները հերթական անգամ հիշեցնում են, թե որքան կարևոր է տեղեկատվությանը մոտենալ սառը դատողությամբ, երբ հասարակական հետաքրքրությունը մեծ է, հաճախ շրջանառվում են տարբեր կարծիքներ, ենթադրություններ եւ մեկնաբանություններ։ Սակայն ժամանակը ցույց է տալիս, որ միայն պաշտոնապես հաստատված փաստերն են հնարավորություն տալիս ամբողջական պատկեր կազմել տեղի ունեցածի մասին։ Հետևաբար, մինչև իրավական գործընթացների ավարտը եւ համապատասխան մարմինների վերջնական դիրքորոշումները ցանկացած զարգացում պետք է դիտարկել զգուշությամբ, խուսափելով վաղաժամ եզրակացություններից։ Սա կարևոր է ոչ միայն տվյալ գործի, այլև ցանկացած հանրային նշանակություն ունեցող գործընթացի դեպքում։ Մեր նպատակն է շարունակել հետևել զարգացումներին, համադրել տարբեր պաշտոնական աղբյուրներից ստացվող տեղեկությունները եւ ներկայացնել դրանք հասկանալու ամբողջական ձևով, որպեսզի դուք հնարավորություն ունենաք ինքնուրույն գնահատել իրավիճակը հիմնվելով փաստերի վրա։ Եթե առաջիկայում այս թեմայով հրապարակվեն նոր պաշտոնական տվյալներ, արձագանքներ կամ որոշումներ, մենք անպայման կառադառնանք դրանց, ներկայացնելով ամբողջական պատկերը եւ բոլոր կարևոր մանրամասները։